Ողջույն սիրելիներս։ Այսօր բոլորիս կողմից շատ սիրված խաշ եմ պատրաստելու, թե ինչպես պատրաստել համեղ խաշ, հիմա ավելի մանրամասը։ Մեզ հարկավոր է տավարի տոտիկներ, ես այն արդեն մի քանի օր լավ լվացել եմ հոսող ջրի տակ, հետևել եմ, որպեսզի չլինի ոչ մի մազ, ոչ մի ավելորդ կտորներ, լավ լվանալուց հետո, նաև մեզ հարկավոր է զինք, այն նույնպես մի քանի օր ես լավ լվացել եմ հոսող ջրի տակ, հեռացրել ավելորդ հատվածները, հիմա արդեն կարող եմ տեղափոխել կացայի մեջ, բոլոր կտորները կհանենք ջրից, մեզ հարկավոր է բավականին մեծ կացա, կտեղափոխենք մեր կտորները մսի մեջը, վրանք ավելացնենք սառը ջուր և կթողնենք եռա, հենց կսկսի եռալ, մենք պետք է հեռացնենք բոլոր կտորները, ջուրը մեզ հարկավոր չէ, այս անգամ եռալուց ջուրը թափում ենք, որպեսզի ավելի համեղ խաշ ստանանք արդյունքում, բոլոր կտորները հանելուց հետո ես տաք ջրի տակ կլվանամ, սառը ջրով չենք լվանում, անպայման դա պետք է անենք տաք ջրի տակ, բոլոր կտորները այսպես հատ-հատ լվանալուց հետո, արդյունքում մենք կստանանք էլ ավելի համեղ և էլ ավելի անուշաբույր խաշ։ Լվանալուց հետո կտեղափոխեմ կրկին կացայի մեջ, այս անգամ վրանք ավելացնենք եռացրած ջուր, սառը ջուր չենք ավելացնում, լցնում ենք ջուրը այնքան միջև եռա, հենց կեպվի, ոսկորները կարելի ասել մսից արդեն կառանձնան, ուրեմն խաշը պատրաստ է, ես բոլոր կտորները կհեռացնեմ միջից, կտեղափոխեմ այլ ամանի մեջ, տեսեք խաշը գրեթե պատրաստ է, բոլոր կտորները այսպես հանելուց հետո ես այս ջուրը քամում եմ, որպեսի մեջը ոչ մի ոսկոր, ոչ մի ավելորդ բան չլինի, քամելուց հետո կրկին կլցնեմ կացայի մեջ, միսը կառանձնացնեմ ոսկորներից և այս մսի կտորները նույնպես կավելացնեմ ջրին, կթողնեմ կրկին մի փոքր կեփվի և մեր խաշը պատրաստ կլինի։ Դե ինձ սիրելիներս, ահա և մեր անուշահամ խաշը պատրաստ է, հուսով եմ ձեզ դուր եկավ այս պատրաստման տարբերակը, չենք մոռանում բաժանորդագրվել Իմալիքին, սեղմել զանգակին, որպեսզի բաց չթողնեք նոր և հետաքրքիր բաղադրատոմսեր, գրեն են հարցեր, գրեք, սիրով կպատասխանեմ, ձեզ հետ էր Մարինեն, կհանդիպենք։